Հասկացա, բայց ինձ թվում է պետք է ճիշտը տենց անել, որ առաջինը մտնի։ Այդ հյուրը, երկրորդը հետո են։ Սա խառնվելու է իրար։ Ինչ են անում։ Ուզում ես տեսնել ավելին։ Միացիր կիսաբաց լուսամուտների պաշտոնական ալիքին YouTube-ում, սեղմելով հենց այստեղ։ Անակնկալի եկա մի օր, որ տանտերը եկավ, ասաց մի տարվա գումար չենք վճարել մենք։ Հանումա չոլն արդյում, որտեմ մնան ես երեխեք։ Գիշերվա 3-4-ին քուն չունենք։ Որ հանի ես կգամ տանեմ Ռուսաստան։ Նման պատասխանները շատ-շատ են։ Որ չի համընկնում երևի իրականության։ Լավ, ես Կաշպիրովսկին չեմ, բայց կարող եմ հայտարարել, չի գալու Կարենը։ Դաժան բան եմ հայտարարում, կտեսնեք։ Ես էլ եմ կասկածում նման բանը։ Հիմա ուզում եք միանգամից դնեք ասեք, գիտես ինչ, արդեն իմ գումարից բաժանվի։ Արդեն ասում եմ, սխալը ինձնից է երևի եկել։ Մարդ վերջի հույսը չպիտի կորցնի։ Ինչպես երազել, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։